Բարև ձեզ, մենք կներկայացնենք մեր ամառվա ծառատունկը։ Մեզ մոտ ամառը եկել էր հյուր, նրա հետ մենք տնկել ենք այս ծառերը։ Ցույց տու տեսնենք ինչ վիճակում են ծառերը, այստեղ երեխեք արդեն խնամում են։ Այս ծառերի անունը կատալպան է։ Կատալպա։ Կատալպա։ Ես այս ծառերը դեկորատիվ ծառեր են։ Այս ծառերը Ինչ վիճակում են, ինչ ոնց է գնահատում ծառի վիճակը։ Առողջ վիճակում են, բայց հələ չեն ծաղկել։ Չեն կանաչի, քանի որ դեռ Քանի որ դեռ շուտ է։ Մի քիչ մեր ուշանում է։ Այո, բայց մենք տղաները հիմա ինչով են զբաղված։ Տղաները փխրեցնում են հողը, որ հետո հումուս լցնեն։ Այո, որպեսզի ավելի լավ ու առողջ ծառ ունենան։ Ծառերից 6-ն էին ծառերը, հիմա պահպանվել են, հաշվել եք։ Այո։ 4-ը, ոնց որ 6-ն էլ կան, հաշվենք հələ։ Այստեղ 5-րդն է։ Եվ այն, ցույց տուր, ահա։ 6-րդ, այո, բոլորն էլ լավ վիճակում են, բոլորը պահպանվել են, խնամքը տանում ենք։ Ամեն ինչ լավ վիճակում է, չէ՞։ Այո։ Շարունակենք խնամել։ Այո։ Հետագայում, երբ որ արդեն ինքը կտա կանաչ ճյուղեր, կկանաչի, էլի կտեղեկացնենք, լավ։ Այո։ Այո։ Stay tuned.